Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմ անունը Արսեն է, ես լուսանկարիչ եմ, շներին եմ նկարում։ Այո։ Թույլ կտաք ձեր շանը նկարեմ։ Մեծ սիրով։ Ձեր անունը ի՞նչ է։ Սոֆիա։ Սոֆիա։ Շատ հաճելի է։ Նմանապես։ Շան անունը ի՞նչ է։ Բեն։ Ինչ պարոդա է։ Սիբիրսկի խասկի է սպիտակ, որը որ գոյություն չունի Երևանում իրապես։ Հրաշք է։ Քանի տարեկան է։ Շնորհակալ եմ, 4,5։ 4,5։ Շատ սիրուն է։ Բեն, Ոյ, արի։ Մերսի շատ։ Արի մատ սիրեմ, գանձ։ Էս ինչ լավն ես դու։ Շատ լավ։ Օխ։ Դիտեց։ Ահա։ Սիրեց։ Ջան։ Բացի։ Սոֆիա ջան, եւ վերջում ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ով նոր ա ուզում շուն ձեռք բերի։ Խորհուրդ կտամ նախ առաջինը մինչև շուն վերցնելը շատ ծանր ու թեթև անել, քանի որ դա մեծ պարտականություն է։ Չեմ ուզենա համեմատեմ երեխայի հետ, բայց նույն դաստիարակությունն է, որը որ գնում է։ Դրա համար ցանկալի կլինի մեր հայ ազգ, խնդրում եմ ձեզ, երբ որ շուն եք վերցնում, շատ ծանր ու թեթև արեք։ Վերցնում եք, պահում եք 5 տարի, 6 տարի եւ հետո որոշում եք մի հատ անպետք իրի պես նետել դուրս։